Բավեզ։ Անցյալ անգամ մենք խոսացինք JavaScript-ի մասին։ Խոսացինք, որ ծրագրավորման մեջ գոյություն ունեն ֆունկցիաներ, որոնք որ ինչ-որ մի դեր են կատարում, երբ որ մենք իրենց կանչում ենք, եւ խոսացինք, որ ուրեմն ծրագրավորման մեջ կան արժեքներ։ Կոնկրետ JavaScript-ում կան տարբեր արժեքներ, որից երկու մասին մենք խոսացինք՝ թվերի եւ string-երի, այսինքն number-ների եւ string-երի։ String-երը արտահայտվում են ճակատներով, թվերը ինչպես որ կան։ Նաև խոսացինք մաթեմատիկական օպերատորների մասին, որից մեկը ուրեմն գումարումն է, որը ունի մի քանի դեր, մեկը ուրեմն երբ որ երկու կողմն է թիվը գումարում է, երբ որ որևէ մի կողմը string-ը կամ text-ը նա կապցնում է իրար։ Եկեք շարունակենք։ Ուրեմն հասկանալով, որ կան արժեքներ ծրագրավորման մեջ, մենք կարող ենք այդ արժեքներին տանք անուններ։ Դա մենք կոչում ենք ուրեմն փոփոխական, հա։ Ինչպես ենք մենք տալիս անուն։ Ուրեմն նախ եւ առաջ եկեք ստեղծենք անուն, ստեղծենք փոփոխական կամ variable անգլերեն։ Ստեղծում ենք այսպես. let եւ անունը։ Եկեք մաթեմից հեռու չգնանք, x ստեղծենք։ Այդքան բան։ Խնդրեմ, ես ստեղծեցի նոր մի հատ փոփոխական կամ անուն կամ variable, դասեք ոնց եք ուզում կոչեք, նույն բանն ասա, որի անունը x է։ Հիմա եկեք x-ին վերագրենք որևէ արժեք։ Ինչպես ենք դա անում։ Շատ պարզ, x-ին վերագրում ենք արժեք։ Շատ պարզ։ Այսինքն հավասարումը ծրագրավորման մեջ մի հատ հավասարումը, դա նշանակում է վերագրել։ Աջ կողմը վերագրվում է ձախ կողմինի մեջ։ Okay, այսինքն սրանից հետո որտեղ որ մենք տեսնենք x, մենք կարող ենք հասկանալ, որ դա նկատի ունենք 5։ Օրինակ, եթե մենք alert անենք x գումարած, չգիտեմ, 6, սա պետքա որ լինի, ուրեմն 5-ին գումարած 6։ Ճիշտ եմ ասում։ Այո, ճիշտ եմ ասում։ Խնդրեմ, ստացանք 11։ Okay. Ուրիշ ինչ արժեք գիտենք, դե գիտենք, որ կարող ենք text ստեղծենք։ Okay, դե եկեք մի հատ ուրիշ փոփոխական ստեղծենք, let y, ասենք թե, եւ y-ին մեջ դնենք ինչ որ մի text։ Բարև ցես։ Ինչու՞ չէ։ Okay, հիմա եկեք անենք ուրեմն x-ին գումարած 6, գումարած y կամ y։ Հիմա ինչ կլինի։ Դե եկեք հասկանանք, ուրեմն նախ եւ առաջ դե գումարումը ուրեմն ձախից աջ է գնում, չէ՞։ Okay, x գումարած 6, դե x-ը եթե 5 է, 5-ին գումարած 6 եղա 11, հետո 11-ին գումարած բարև ձեզ։ Դե բարև ձեզը քանի որ text է կամ string է, այդ ժամանակ գումարումը նշանակում է կպցնել իրար, ոչ թե մաթեմատիկական գումարում։ Այսինքն մենք ստանանք ուրեմն 11 բարև ձեզ։ Եկեք տեսնեմ ճիշտ եմ։ Այո, ճիշտ եմ, խնդրեմ։ 11 բարև ձեզ։ Շատ լավ։ Okay. Ուրեմն երբ որ մենք հայտարարում ենք մի փոփոխական, մենք կարող ենք ամիջապես արժեքը վերագրել իր մեջ։ Այսինքն մենք որ ասում ենք let x, մենք այդտեղ միանգամից կարող ենք ասենք վերագրում ենք 5։ Օրինակ։ Եվ սա եւս պետք չի։ Այսինքն սա եւ սա նույն բանն է ստացվում, հա։ Ուղղակի երկու տարբեր ձև է, տեսեք որնա ձեզ հարմար։ Հիմա պատկերացեք, մենք պետք է հայտարարենք մեծ քանակի փոփոխականներ, հա։ Այդ ժամանակ մենք կարող ենք սենց անենք, հա, let x y z, let u, let a, let b, հա, եւ այլն եւ այլն։ Դա մի վարիանտն է, ու սա կաշխատի։ Հետո մենք կարող ենք այս բոլոր փոփոխականները օգտագործենք, այսինքն նրանց մեջ արժեք վերագրենք եւ հետո օգտագործենք ինչպես հարմար է։ Հիմա, որպեսզի մենք անընդհատ սենց let չգրենք, մենք կարող ենք հետեւյալը անենք։ Ուրեմն ստեղծենք let-ը մի անգամ, հետո ուղղակի ստորակետներով անենք։ Սա հանենք, դերենք ստեղ ստորակետ, եկեք սենց անենք, էլի։ Ստորակետ Z, ստորակետ B, A, ստորակետ B, ստորակետ C։ Ինչ որ տես մի բան։ Սա նշանակում է ուրեմն let X, let Y, let Z, let A, let B, let C։ Այսինքն մենք մի անգամից այս բոլոր փոփոխականները ստորակետներով ստեղծեցինք։ Էլի եմ ասում, երկուսն էլ կաշխատի, կարող եք կամ առանձին let-եր գրեք, կամ մի հատ let ու փոփոխականների անունները ստորակետներով։ Էս էլ կաշխատի, այն էլ կաշխատի։ Եվ նույնպես դու կարող եք ամիջապես ինչ որ արժեք վերագրել իրաց մեջ։ Օրինակ կարող եմ y-ին եւ a-ին միանգամից արժեքները տալ, բայց ոչ մնացածին։ Okay, խնդիր չկա։ Դա մի բան ստեղ։ Ուրեմն եթե նկատել եք, ուրեմն ես y-ին վերագրել եմ 7, բայց ստեղ ես y-ին վերագրում եմ text։
Դա ի՞նչ է նշանակում։ Դա շատ պարզ։ Y-ը ընդհանրապես փոփոխական է, որի մեջ ուրեմն սկզբի այս պահում ես վերագրում եմ 7, հետո փոխում եմ իր արժեքը։ Ուղղակի։ Այսինքն, եթե ես ստեղ alert անեմ y, եւ եթե ստեղ alert անեմ y, քանի որ կոդը ուրեմն վերևից ներքև է աշխատում, ուրեմն սկզբից սա կաշխատի, չէ՞, որը կստեղծի փոփոխականները եւ կվերագրի ուրեմն y-ի մեջ կամ y-ի մեջ 7։ Եվ ստեղ մենք alert ենք անում y-ը, որը այս պահին 7 է։ Հենց որ պետք է որ տեսնենք 7։ Հետո մենք ուրեմն փոխում ենք y-ի արժեքը, դարձնում ենք բարձրացես, alert ենք անում y-ի արժեքը, որը բարձր է, բարձրացես է։ Եկեք աշխատացնենք։ 7, ճիշտ է, բարձրացես, ճիշտ է։ Ահա, խնդրեմ։ Այսինքն ամեն ինչ աշխատում է ինչպես պատկերացնում ենք։ Ուրեմն, փոփոխականները ստեղծում ենք let keyword-ով, հա, let text-ով։ Ուրեմն գրում ենք let, հետո անունը փոփոխականի, կարող ենք վերագրել ամիջապես կամ ուղղակի ստեղծենք նրան, վերագրենք ինչ-որ արժեք ապագայում։ Արժեքները, որ այս պահին գիտենք, դա թվերն են եւ string-երը, որոնց չակետներով ենք սարքում, եւ նրանց կարող ենք ուրեմն նկարենք էկրանի վրա alert հրամանով, alert ֆունկցիայով։ Սա շատ բարձ, այսքան է այս պահին, ապագայում նույնիսկ հանդիպենք։ Առայժմ